Երևի հա, միանգամից հարց էր, որովհետև ըստ էության պարոն Քերոբյան նաև հրավիրված է մեզ մոտ, բայց եթե ասելիք կա, իհարկե։ Ես ճիշտ ասած կուզենայի այս նախնական ելույթով ծածկել այն հարցերը, որոնք այստեղ հնչեց, ես ունեի հետ պատրաստած, բայց պրակտիկ։ Շատ լավ։ Շատ լավ, ես առաջարկում եմ ամեն դեպքում, եթե դուք խոսք ունեք ասելու, հակիրճ պատասխանեք այն հարցադրումներին, որ եղել են, այնուհետև կանցնենք հարց ու պատասխանին։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ ավելի բովանդակային խոսենք, ոչ թե ֆորմալ։ Նախ ասեմ, որ կիսում եմ ձեր բոլոր մտահոգությունները, որ այստեղ արտահայտվեց, և հիմա հերթով փորձեմ պատասխանել հնչած հարցերին։ Առաջինը, որը երևի ամենակարևոր հարցն է, դա Հայաստանի կապվածությունն է Եվրասիական տնտեսական միությանը, և իհարկե նույնիսկ ոչ միայն Եվրասիական տնտեսական միության մասով, այլ ընդհանրապես Հայաստանը ունի աշխարհում ամենավատ connectivity-ներից, կապվածություններից, այսինքն լոգիստիկ առումով մենք գտնվում ենք 100 պլյուս տեղում 120 երկրների մեջ, այսինքն մեր երկիրը շատ վատ է կապված այլ երկրների, միջազգային, ասենք շրջափակված երկիր, կարճ ասած շրջափակված երկիր է, և այստեղ իհարկե մենք ունենք գործողությունների պլան, որի առաջիկ հայլը իհարկե Հայաստանի երկաթուղային համակարգը միացնելն է Եվրասիական տնտեսական միության երկաթուղային համակարգին։ Մենք դեռևս այս տարվա սկզբից բավական սերտ քննարկումներ ենք ունեցել, թե ռուսական, թե եվրոպական բեռնափոխադրող ընկերությունների հետ, և ըստ էության հենց հիմա արդեն նախագիծը պատրաստ է, որը պետք է ներկայացնենք կառավարության քննարկմանը, որպեսզի մենք կարողանանք լաստանավային հաղորդակցությունը, կանոնավոր լաստանային հաղորդակցություն ունենալ Թոթի և Պորտ Կավկազի միջև, որը թույլ կտա, որ մեր երկաթուղային համակարգը միանա Եվրասիական երկաթուղային համակարգին։ Դա մեզ թույլ կտա, որպեսզի մենք մեր տնտեսության մրցունակությունը ընդհանուր առմամբ մեծացնենք, բայց նաև, որը որ շատ կարևոր է, լավացնենք մեր լոգիստիկ հնարավորությունները ոչ միայն Ռուսաստանի, այլ նաև Բելարուսի և Ղազախստանի հետ։ Պարոն Հակոբյանը շատ ճիշտ նշեց, այն առևտրաշրջանառությունը, որ մենք ունենք Ղազախստանի հետ, կարելի է համարել վիճակագրական սխալ, որտեղ ընդամենը 10-15 միլիոնի կարգի է տարեկան շրջանառությունը, որը խայտառակ ցածր շրջանառությունը, հաշվի առնելով այն պոտենցիալը, որ մենք ունենք այդ երկրների միջև, բայց որ խորանում ես խնդրի մեջ, խնդիրը հենց լոգիստիկ հնարավորությունների մեջ է, Ղազախստանը հենց լայն սփռված երկիր է, և եթե այստեղից ապրանք ուղարկել, ասենք Նուրսուլտան կամ Ալմատա, ապա հավանականությունը, որ այնտեղից կա հակառակ բեռ, զրոյին մոտիկ է, և այստեղ իհարկե երկաթուղին և նաև լոգիստիկ այլ լուծումները պետք է օգնեն, և մենք աշխատում ենք այդ ուղղությամբ։ Կարծում եմ, որ եթե գործընկերների հավանության արժանանա մեր առաջարկած նախագիծը, ապա դեկտեմբերի 1-ից արդեն կանոնավոր լաստանավային հաղորդակցություն կունենանք, որը հենց երկաթուղային հաղորդակցության մասին է խոսքը, որը թույլ կտա նաև, որ մենք որոշակի առումով բարձրացնենք մեր տնտեսության մրցունակությունը։ Բելարուսի և Ղազախստանի հետ կապված կարող եմ ասել, որ այս տարի անցկացրել ենք Ղազախստանի հետ միջկառավարական հանձնաժողով, հանձնաժողովի նիստ, իդենտիֆիկացրել ենք ավելի քան 30 հարց, և դրանց մեծ մասի առումով արդեն զգալի առաջընթաց կա, եղել են բիզնես միսիաներ երկու ուղություններով, հիմա դեկտեմբերի սկզբին նորից մեծ բիզնեսմենների խումբ է գնալու, բացվել է ուղիղ ավիահաղորդակցությունը
Ակտավի եւ Հայաստանի միջեւ, բայց հիմա նաեւ քննարկվում է թե Նուր Սուլտանի թե Ալմատի հետ ուղի ավիահաղորդակցության բացումը Բելարուսի հետ այս տարվա այս ամսվա վերջին պետք է հայ-բելարուսական միջկառավարական հանձնաժողովի նիստը ընթանա, որի ընթացքում ևս կթարմացնենք մեր երկկողմ հարաբերությունները, երկկողմ տնտեսական հարաբերությունները եւ իհարկե բավական մեծ օրակարգ կա ձևավորված սա բարձր տեխնոլոգիաների ոլորտից եւ թվայնացումից վերջացած գյուղատեսությունը Ռուսաստանի հետ գիտեք որ բավական ինտենսիվ ընթանում են երկկողմ հարաբերությունների զարգացումը միայն այս աշնանը երկու խոշոր համաժողով է եղել Հայաստանում սեպտեմբերի 20-ին ձևավորի ֆորումը որ եղավ Հայաստանի եւ Ռուսաստանի փոխվարչապետերի գլխավորությամբ եւ հոկտեմբերի կարծեմ 20-ին հենց եղավ հայ-ռուսական միջտարածաշրջանային ֆորումը, որը էլի բավական նշանակալի մասնակցություն ուներ։ Ընդհանուր առմամբ Ռուսաստանի հետ մենք հիմա ձևավորում ենք երկկողմ տնտեսական օրակարգ, որը ներառում է խոշոր ինվեստիցիոն ծրագրեր, դրանցից ես բայց կարող եմ առաջին հերթին առանձնացնել քննարկումները, որը դեռ քննարկումների մակարդակ է, բայց շուտով կանցնենք արդեն ճանապարհային քարտեզի նախագծման, դա պղնձաձուլական կլաստերի ստեղծման նախագիծն է, որը տարբեր վարիացիաներով կարող է, ասենք, գնահատականները $500 միլիոն մինչև $3 միլիարդ տարբերակներ կան, այսպես ասեմ, այդտեղ կապ ունի, թե արդյոք նոր ատոմակայան կընդգրկվի սպղնձազուդական կլաստերի մեջ, արդյոք այդ սպղնձազուդական կլաստերի մեջ, բացի սպղնձազուդականից ուրիշ ինչ-որ բաներ կընդգրկվեն, թե ոչ, բայց ընդհանրապես մենք այսօր խոսում ենք, այսօր բավական սերտ քննարկում ենք սպղնձազուդական կլաստերի ստեղծումը եւ շուտով արդեն կանցնենք ավելի ռեալ իրական քայլերի մեր շահագրգռվածությունը օր առաջ Հայաստանում ունենալ պղնձաձուլական համակարգ շատ մեծ է, որովհետև դա ոչ միայն թույլ է տալու, որ մենք ավելի բարդ ապրանքներ արտադրենք, բայց նաև արդյունքում մեր երկիրը կունենա այսօր ամենապահանջված մետաղներից մեկի օգտագործելի վիճակը, դա պղինձն է, որը օգտագործվում է այս նոր վերականգնվող էներգետիկայի դարաշրջանում, համարվում է ամենակարևոր մետաղներից մեկը։ Համագործակցում ենք նաև ռուսական երկաթուղիների հետ Երևան-Թբիլիսի գնացքը արագացնելու նախագծի վրա։ Գիտեք, որ Երևան-Թբիլիսի գնացքը գիշերային գնացք է, եւ 9:30 ժամ գնացքը հասնում Երևանից Թբիլիսի, եւ հիմա մենք ասիական զարգացման բանկի եւ ռուս գործընկերների հետ նախագծում ենք Երևան-Թբիլիսի գնացքը մինչեւ 2-2.5 ժամ ժամվա իջեցնելու նախագիծը, դա մոտ $400 միլիոն նախագիծը, որը էլի գործընկերների հետ անում ենք։ Ռուսաստանի ազատ տնտեսական գոտիների ասոցիացիայի հետ հիմա սերտ աշխատում ենք լոգիստիկ պարկերի պրոյեկտի վրա, գիտեք մեր կառավարության ծրագրով մենք 3 արդյունաբերական գոտի պետք է ստեղծենք մինչև 2026 թվականը, եւ այստեղ ռուս գործընկերները, որոնք բավական լավ փորձ ունեն այս առումով, մեզ հիմա դեռևս օգնում են բովանդակային մասը, որպեսզի մենք ճիշտ ստանդարտները ներդնենք, ճիշտ դիզայն անենք այդ լոգիստիկ պարկերը եւ իհարկե ապագայում նաեւ իրագործենք։ Դրանք նախատեսում ենք ունենալ Գյումրիում, Արարատում եւ Սյունիքում, կապանում ամենայն հավանականությամբ։ Արարատին ավելի շատ նախատեսված է լինելու իրանական ընկերությունների համար,
Գյումրին է ավելի շատ նախատեսված լինելու եվրասիական տեսական նյութական երկրների համար, այլ թե նաև ռուսական եւ եվրոպական երկրների համար։ Օրինակ եթե եվրոպական ընկերությունները պետքա ներկայացուցչություն կամ ներկայություն եվրասիական տեսական նյութական տարածքում, ապա կարծում ենք, որ որոշակի ապրանքախմբերի համար կարող ենք համոզել, որ Հայաստանը ամենալավ երկիրն է այդ ներկայացին ունենալու համար։ Նաև ուզում եմ առանձնացնել, որ սերտ համագործակցության արդյունքում Մինպրոմտորգի և Ռասիսկի ֆոնդ պրիմիխ ինվեստիցիի հետ մենք արդեն ունենք վերջնական հաստատված և արտադրված Սպուտնիկ լայթ պատվաստանյութը Հայաստանում, հիմա քննարկում ենք այդ պատվաստանյութի արտահանման և Հայաստանում օգտագործման ֆինանսական պայմանները։ Նաև Վնեշեկանում բանկի հետ ունենք բավական լայն երկում ֆինանսավորման նախագծերի ցանկ, այստեղ պետք է նաև առանձնացնեմ մեր համագործակցությունը Կոնստրուկտորսկայի բյուրո Ստրելկայի հետ, որովհետև իրենց միջոցով մենք պլանավորում ենք որոշ զբոսաշրջային կլաստերների մաստեր պլանինգը, որը թույլ կտա, որ մենք զարգացնենք մեր զբոսաշրջային ենթակառուցվածքները։ Իսկ գիտեք, որ մենք բավական խոշոր գումարներ ենք ներդնում զբոսաշրջային ենթակառուցվածքների զարգացման վրա։ Այսօր այսքանը, ասենք շատ լավ, շնորհակալություն պարոն Քերոբյան հարցերի համար։ Համեցեք հերթով, համեցեք պարոն Սուքյասյան։